Դատարանը վերադարձավ պահանջի սենյակից, հրապարակվում է թիվ ՀԿԴ 064 0123 քրեական գործով վերդիկտի 11 մարտի 2026 թվական Հայաստանի Հանրապետության Հակաքննության դատարանը նախագահությամբ Գրիգորյանի, քարտուղարությամբ Մուղաջյանի, Սուվալյանի, մասնակցությամբ հանրային մեղադրող Աղաջանյանի, պաշտպաններ Սարգսյանի, Խաչատուրյանի, Սուքիասյանի, մեղադրյալներ Ծառուկյանի, Առուստամյանի, բռնված դատական նիստում քննության առնելով քրեական գործի մեղադրանքի Գագիկ Կոլյայի Ծառուկյանի 2003 թվականի ապրիլի 18-ին ընդունված Հայ քրեական օրենսգրքի, այսուհետ Հայ քրեական օրենսգիր 154.2 հոդվածի երկրորդ մասով և Սեդրակ Գարիկ Առուստամյանի Հայ քրեական օրենսգրքի 154.2 երկրորդ հոդվածի երկրորդ մասով դատարանը որոշեց ճանաչել և հռչակել մեղադրյալ Գագիկ Կոլյայի Ծառուկյանի անմեղությունը Հայ քրեական օրենսգրքի 154.2 երկրորդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցանքի մեջ, մեղադրյալ Սեդրակ Գարիկի Առուստամյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 154.2 երկրորդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված արարքի կատարման մեջ։ Դատավոր Գրիգորյան։ Դատարանը անցնում է լրացուցիչ դատալսումների, լրացուցիչ դատալսումների առաջին դատական նիստը նշանակվում է 2026 թվականի մարտի 23-ին ժամը 16:00։ Կողմերին պարզաբանեմ, որ դուք իրավունք ունեք դատարան ներկայացնելու միջնորդություններ Հայ քրեական դատավարության օրենսգրքի 244 հոդվածի առաջին մասով նախատեսված հարցերի լուծման համար։ Դատական նիստը հայտարարում եմ 23 ժամը 16։ Այո։